Տեսեք, իրանք են։ Էս։ Ահա։ Դիտարկում են մեզ, էլի, մեր ամեն շարժը, քայլը։ Հեսա իրանք են։ Բայց չեք վախենում։ Դե վախենալը բնականաբար բոլորն էլ գիտակից մարդիկ վախենում են, բայց ինչ անենք։ Իմ հողը ջուրն է, իմ տունն է, իմ գյուղն է։ Երբ եք վերջին անգամ կրակոց լսել։ Լինում է, անկանոն կրակոցներ լինում է։ Կարող է պայտակ ցերեկը երկու անգամ։ Փաստորեն գյուղը երեք կողմից շրջափակման մեջ է։ Այո, այո, միայն բնակավայրի ներսն է։ Իսկ հնարավոր է հայի ու թուրքի միջև բարեկամություն։ Ես չեմ հավատում։ Նամանավանդ մոտ ժամանակներ չեմ հավատում։ Ես չեմ ցանկանում։ Բա մեր երեխաները, մեր տղաները, բա իրանց շիրիմները, ես չեմ պատկերացնում։ Բոլորի երազանքը, նպատակը դա է, որ առաջին հերթին մենք պիտի գերեզման գնանք։ Երիտասարդներ ունենք այնտեղ հանձնված հողին։ Իրանք մեր հոգին են, մեր սրտերում են, բայց չեն կարողանում այցելենք իրենց շիրիմներին։ Պարզ պատճառով թուրքերի վերահսկողության տակ է գտնվում գերեզմանները։